Էս Լևոն Չարքան էլի որոշել ա գլխին դնի իրա թագը և հռչակի իրեն Լևոն արքա։ Երևի մոռացել ա հին օրերը ոստիկանությունում։ Ես քեզ խոսք եմ տալիս, էս անգամ ներում չի լինելու։ Թե էն անգամ թութութու լավան ներեց, ասեց՝ լավ, մեծ մարդ ա, թող չգնա բերդ, թող պատիժ չկրի, թող տնային կալանքով բավարարվենք։ Ես էս անգամ խոստանում եմ քեզ, որ դու գնալու ես բերդ ու էն մարդիկ, ովքեր բերդում քեզ սպասում են, քեզ բարևներ են ջերմ ուղարկում։ Դու դա լավ գիտես։ Մոռացել ես երևի, Լևոն արքա, որ կանգնել էիր ամուսնուս ասում էիր. «Հերո ջան, խնդրում եմ, ես չեմ կարող ստեղ մնամ»։ Մոռացել էիր, որ կինը ձմեռով ցրտին պոլիսի դեմը կանգնած էր, ոստիկանության դեմը կանգնած էր ու քեզ էր ժամերով սպասում։ Ձև էիք տալիս իբր հիվանդ ես։ Հիվանդ մարդը իրանը տենց կպահի, ես չեմ հասկանում։ Ասում էիր՝ արի, տար ինձ, տար ինձ, Հերո ջան, ձեր եկեղեցի, Աստծու անուն էիր տալի, շոպլիկ անում էիր, ես իմ ինչեր էիր անում, որ իբր գնաս եկեղեցի, ես ուզում եմ փոխվեմ։ Բա խի չփոխվար, առանց եկեղեցի է գիտես, կարաս փոխվես, բայց չփոխվեցիր, ասում է, կարմիր կովի իրան կաշին չի փոխում, մինչև չի զգում Աստծու զորությունը։ Ինչ եմ ուզում ասել, ես քեզ խոստանում եմ և խոստանում եմ այն մարդկանց, ովքեր վիրավորում են իմ ընտանիքը, անպատիժ չեն մնալու։ Դատարանը ավարտվեց, ասեցին կարող եք դրամական վնաս պատճառել էս մարդուն, ասեցինք չենք ուզում, էն ինչ ունի, որ իրանից է դրամական վնաս տանք իրան։ Բայց ես խոստանում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր կվիրավորեն մեր ընտանիքի անդամներին, իմ անձը, իմ երեխայի անձը, կհայտնվեն և բերդում, և դրամական վնաս կստանան, ու այն մարդիկ, ովքեր երկրից դուրս են գտնվում ու մտածում են իրանց ոչ մի բան չի լինի մեզ վիրավորելով, պետք է ուղղակի մի փոքր գումար և ցանկություն ձեզ Հայաստանում տեսնելու համար։ Տենց վեր-վեր մի թռեք, երբ որ Հայաստանում չեք։ Հազար ներողություն։ Լևոն արքան չակերտավոր։ Չհասկացա, որ Աստծո զավակների հետ խաղ անելը շատ վտանգավոր է։ Ես քեզի կանդրադառնամ անձամբ, նայ ասեմ թու լավա 2022։ Արքային նեղացել ես, ես քեզի կանդրադառնամ։ Դու չես ուզում նորմալ ապրես ոնց որ, հա։ Ես քեզ ինչ եմ արել, որ դու սենց տրամադրված ես։ Հա, երևի բան չեմ արել, պտի անեմ։ Դե այսօր քո վերջի երջանիկ օրն ա, որ դու կանցկացնես տան մեջ, Լևոն ջան, Լևոն Մինասյան ջան։ Դու չհասկացար, որ չպետք է մտնես սոցհարթակներ։ Դու չհասկացար, որ մարդկանց չպետք է հայհոյել։ Դու չհասկացար, որ պետք է ապաշխարես ու Աստծուց ներողություն խնդրես, գոնե քո վերջին տարիներին, որ ցավոք և ցավով եմ ասում, որ մեռնես մեղքով, գնալու ես դժոխք ու քեզ հետ շատ վատ են վարվելու։ Աստված տվեց քեզ շատ հնարավորություններ։ Շատ մարդիկ էին ասում՝ մի ների, թող գնա փդի, սատկում ա, թող սատկի։ Ասում էի՝ Աստծու ստեղծածն ա։ Հիմա դու հելել ես քո դեմ, ուզում ես վերջդ գա, դու արեցիր, ես չարեցի, դե բռնվի։ Առավոտ քո տունը տուկտուկ են տալու, շատ վատ ձևի, ՀՀ ոստիկանությունից։ Ու ոստիկանությանն եմ պահանջում, որ այս մարդուն ձերբակալեն։ Դատախազությանն եմ դիմում վիդեոյի տեսքով, մինչև առավոտ փաստաբանով ուղերձ անեմ, որ իրան ձերբակալեն։ Էլ չի լինելու ներում բեկում, Լևոն Չարքա։ Դու քո վերջը տվեցիր, քո լեզվի, քո սխալ ապրելակերպի և այսքան ժամանակ Աստված քեզ հնարավորություն տվեց, որ դարձի գաս, բայց դու չեկար։ Հայտնի բլոգեր Թութութուլավան արդեն մի քանի օր է ինստագրամյան հարթակում հանդես է գալիս հրապարակումներով, ուշադրությունը հրավիրելով ՀՀ ոստիկանությանը հայաստանյան մի շարք լրատվամիջոցներին արձանագրելու և արձագանքելու իր հետ տեղի ունեցածին։ Բանն այն է, որ Լևոն Արքա անունով ֆեյսբուքյան և ինստագրամյան օգտատերը շանտաժի միջոցով փորձել է գումար կորզել Թութութուլավայից։ Նա հայհոյանքներ է հնչեցրել նրա դստեր, կնոջ, ինչպես նաև մայրիկի հասցեին, պահանջել մեծ չափի գումար և նշել, որ եթե այդ գումարը չստանա, ապա շատ վատ կլինի և նա շատ վատ որակի տեսանյութեր կտարածի համացանցում, որոնցում կլինեն Թութութուլավայի կինը, մայրը, ինչպես նաև դուստրը։ Մի քանի օր շարունակ այս բլոգերը հրավիրեց ուշադրությունն այս սարսափելի դեպքին, սակայն շատ քչերը արձանագրեցին այս ամենին։ Արդեն այսօր Թութութուլավան Instagram-յան էջում հանդես է եկել հրապարակումով, նշելով, որ տվյալ անձը այլևս ձերբակալված է։ Նա նշում է, որ այդպես էլ պետք է լիներ, սակայն պետք է ավելի շուտ արձագանքեին ոստիկանությունը, հայաստանյան լրատվամիջոցները և այդպես շարունակ։ Թութութուլավայի խոսքով, այսպես պետք է կանխվի յուրաքանչյուր անհատի չար գործը, ովքեր փորձում են հայհոյանքներ հնչեցնել և այլ ընտանիքներում վեճեր և խնդիրներ առաջացնել։ Ներկայացնում ենք բլոգերի հրապարակած տեսանյութերը առանց մեկնաբանության հաջորդիվ։ Արծիվի ոստիկանությանն եմ գտնվում, հենց հիմա սպասում եմ Լևոն արքային, որ դուրս հանեն, ձերբակալված է։ Լևոն արքա, հիշում էի, չէ, որ ասում էի, եղբայր ջան, մինչև ծնկաչոք չապաշխարես, Աստծուց ներողություն չխնդրես, գալու ես։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ ոստիկանությանը և հենց հիմա սպասում ենք Լևոն արքայի դուրս ձերբակալմանը, որ տեղափոխեն, չգիտեմ որ բաժանմունք։ 3 օրից նրա դատը պարզ կլինի ու ես ասում եմ, Լևոն արքա, հավատա, շատ երկար ես նստելու ու քեզ միայն ու միայն Տեր Հիսուսն է փրկելու։ Կլինես բանտում, կլինես ինչ աբիզյանկում, ուր ուզում ես եղի։ Մասիվի բաժանմունքում ոստիկանությանը հեսա տեղափոխում են ձերբակալված ուրիշ տեղ։ Շնորհակալություն եմ հայտնում ՀՀ ոստիկանությանը, որ ժամեր չանցած տապալեցին դևին գետին։ Հիշի, Լևոն արքա, քեզ ներողը պետք է Հիսուս Քրիստոսը լինի։ Ասել եմ, որ մինչև ծնկի դու չգաս, քո ընտանիքի, քո մայրամ տիկնոջ հետ, որը մի քիչ առաջ այստեղ քեզ դուրսը ցրտին սպասում էր, մինչև ուր են քո այն պաշտպանները, որ քեզ հրահրում էին իմ ընտանիքին, փող ուզեիր, մտածում էիր դու անձեռնամխելի էիր, եղբայր ջան, տեսար սատանեն ոնց է խամաճիկի պես քեզ օգտագործում և տշում։ Դե հիմա քո պատիժը կստանաս ՀՀ ոստիկանության կողմից, բայց դու պետք է պատասխանատվության ենթարկվես քո արարքների համար ու հասկանաս, որ ինձ վիրավորես, կարամ աչք փակեմ, բայց երբ որ իմ երեխային ես վիրավորում, իմ Աստծուն ես վիրավորում, արդեն դու չափերդ անցնում ես։ Կալանավորվելու է մինիմում 5-ից 12 տարի։ Գագիկ Շամշյանին և իր լրատվական անձնակազմին հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ մեկ օր չանցավ արձագանքեց իմ վիդեոյի տեսքով նամակին և դևի գլուխը տապալվեց։ Շնորհակալություն եմ հայտնում, Գագիկ Շամշյան ջան, կարամ բան ասեմ, ախպերս, մուա։ Անցնեմ երկրորդ շնորհակալությանը, էս տղան գանձ ա, ախպերս, Աստված որի միակ մեղավորը Հայաստանի Հանրապետության Աստված օրհնելով քեզ օրհնի, երկար-երկար տարիների կյանք տա, յուրահատուկ տարբերվող դեմք ես իմ նման, շատ յուրահատուկ ես, ու ռեկերումս նկատում եմ, երբ որ դու գալիս ես, շատերի ընտանիքներ օգնում ես, թե վիզայի կլինի, թե բարեգործություն կլինի, ապրես տղա ջան, ոնց որ կասեր մամաս, տատիկս, ապրես եղբայր ջան, էս է ես կասեմ, դու գանձ ես, կառավարությունն է։ Հիսուս Քրիստոսի սերը դու կատարյալ զգաս, թող Աստված զորացնի քո գործերը ու ինչ գործ բռնես, Աստծու օրհնությամբ առաջ գնաս։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ՀՀ ոստիկանությանը։ Ցավոք և ցավով եմ ասում, որ պետք է ինչ-որ մեկը դիմում գրեր, բողոք գրեր, նոր անցնեի գործի։ 5 տարի ավել այդ պիղծ չարքան իրա պիղծ գործերով մարդկանց ընտանիքներ քանդել ա, անկողին ա մտել ու ինչքան մարդկանց ընտանիքներ ա բաժանել, իր fake news-երով, իր fake պահվածքով հազարավոր ընտանիքներ ա քանդել։ Բայց շնորհակալություն Հայր Աստծուն, որ մեր միջոցով, այս տղու միջոցով, Գագիկ Շամշյանի նյութերով դևի գլուխը տապալվավ, այսպես վերջնականապես։ Գագիկ Շամշյան ջան, ապրես։ Սերգեյ ջան, մուա։ Հիմա հասնեմ բուն թեմային։ Էս մեր չարքան կալանավորվելու է մինիմում 5-ից 12 տարի։ որովհետև ինքը սպառնալիք արել 50,000 եւ 100,000 մինչեւ դոլար, մինչեւ ես իրան գումար չտամ, դա է շողոքորթությունը, 50,000 դոլարը արդեն տանում է 6-ից 12 տարի։ Ու Ինձանից 50,000 դոլար փող ասում, շանտաժ անում, ասում տուր, սենց վիդեոներ չանեմ։ Թավանը ուր ցնում են, ստեն արա, 10,000, 100,000 սարքիր գլխի։ Ասում է, եթե 100,000 դոլար չտաս, այդ վիդեոները չի լինելու ու շարունակվելու է իմ կնոջ, իմ երեխայի նկարներով վատ վիդեոներ են անելու ու մեր կյանքը դժոխք են սարքելու, սպառնում է, ինքն էլ պրիզնատ է եկել։ Ըստ վարկածների Լևոն Չարքան դատվելու է 5-ից 12 տարի այդ շանտաժի դեպքում, երբ որ շանտաժը ու մարդասպանությունը նույն հոդվածներն է, նույն այդպես ծանր կալանք է ինքը համարվում, երբ որ մարդուն սպառնում են, փող են, սենց ասենց, ուզում վզին դնեն եւ եթե չտաս, ուրեմն նյութեր կթողարկենք, քո մասին սենց կանենք, շանտաժ։ Դա ըստ քրեորեն պատժի 5-ից 6-ից 12 տարի է։ Փաստաբանը ասում է, տենց որ պետք է հրաշք կատարվի, որ Լևոն արքան չնստի գոնե մինիմում 5 տարի, մինիմում։ Իսկ հրաշքն էլ ասում եմ, Մարիամ, տիկին Մարիամ, եթե իր հետ խոսում ես, ասա Լևոն Չարքա, ծնկի արի արքաների արքային Հիսուս Տեր Քրիստոսին, կարող է Տերը քեզ ների, խելքի գաս։ Տենց որ Աստված օրհնելով օրհնի բոլոր հավատացողներին, բոլոր պիղծերը պտի գնան իրանց համապատասխան վայրը, բոլոր դևիկներն է պտի գլուխը Տերս կդրի ու իրանց ղրգի իրանց ճիշտ տեղը, դժոխք։